Հրաշքույս, որը բուժում է էկզեման, ψորիազը, դերմատիտը եւ մաշկի այլ ալերգիկ ռեակցիաներ, խոսքը ալոեի մասին է։ Ալոե վերան ունիվերսալ միջոց է այրվածքների, կտրվածքների դեմ։ Շատերը լավ տեղյակ են դրա առավելությունների մասին, բայց կան նաև շատ հատկություններ, որոնց մասին հավանաբար չեք լսել։ Ալոե վերան նաև բուժում է ψորիազը, էկզեման, դերմատիտը եւ մաշկային այլ ալերգիաներ։ Կան ալոե վերայի օգտագործման շատ այլ քիչ հայտնի միջոցներ։ Ներկայացնում ենք ալոե վերայի հատկությունները բուժման եւ գեղեցկության համար։ Մաքրում է դիմահարդարումը։ Ալոե վերան սառեցնող միջոց է, որն օգնում է հանգստացնել մաշկը։ Ավելացրեք ձեր շամպունին, մազերին փայլ կհաղորդի։ Ավելացնում է մազերի աճը։ Պարունակում է ферմենտ, որն օգնում է մազերի աճին։ Մազերի կոնդիցիոներ։ Մերսեք ոչ մեծ քանակությամբ ալոե վերայի ելով եւ այն թողեք 2 րոպեով լվացեք։ Ձգվածությունների կանխում եւ վերացում ալոե վերայի վերականգնող հատկությունների շնորհիվ։ Բուժում է ակնեն, նվազեցնում է բորբոքումը եւ բուժում է ակնեն հակաբորբոքային հատկությունների շնորհիվ։ Լնդերի այտուցվածություն։ Ալոե վերան հանգստացնում է այտուցված լնդերը եւ առավելագույնի է հասցնում օրգանիզմի պաշտպանական մեխանիզմները։ Կարող եք ալոե վերա օգտագործել վարակված մասում։ Եղունգների ամրացում, մաշկի խոնավեցում, ամրացնում է մաշկի հյուսվածքները բջիջներին թթվածնով ապահովելով։ Այրվածքների բուժում հականեխիչ հատկությունների շնորհիվ։ Սափրվելու գել, ապահովում է հարթ մակերևույթ։ Պայքար գրիպի եւ մրսածության դեմ, ամրապնդում է իմունային համակարգը։ Դաշտանային ցավեր, ալոե վերայի խմելու հյութ։ Նվազեցնում է ցավն ու հոգնածությունը։ Անձնական լյուբրիկանտ։ Շատ արդյունավետ խոնավեցնող քսուկ է։ Եվ 15-րդ բուժում է հերպեսը, էկզեման, ψորիազը, դերմատիտը եւ մաշկային այլ ալերգիաներ։ Ալոե վերան կարող է ներթափանցել մաշկի մի քանի շերտի տակ։